Ильичу Казаряну, Марку Рухмичу Кочетян, Арман Алимовичу. Կոնկրետ պրոյեկտների մասին խոսեցին, ծրագրերի մասին, հնարավորությունների մասին։ Իհարկե, դեռևս կարելի ասել, որ դրանց կիրառության մակարդակը բավարար չէ, բայց դեպքեր կան, որոնք արդեն իսկ իրականանում են։ Դուք լսեցիք նաև մեր զեկուցողներից մեկը նաև խոսում էր ոսկերչության ոլորտի հետ կապված արդեն իսկ աշխատանքներին, որոնք որ իրականացվել են։ Այո, հնարավոր է, բայց պետք է ինտենսիվ աշխատանքներ տանել, որպեսզի դրանք ավելի էֆեկտիվ կյանքի կոչվեն։ Подобные форумы необходимы для того, чтобы сблизить позиции. Նմանատիպ համաժողովները նրա համար են, որպեսզի կողմերը համաձայնեսնեն դիրքորոշումները, գտնեն մարդկանց շահագրգռված գործարանների, որոնք պատրաստ են ներդրումներ անել։ Ներդրումներ կատարելու որոշումից առաջ միշտ պետք է բիզնեսին ցույց տալ այն մեխանիզմները, որոնք իրենց համար ձեռնտու են։ Այս քննարկումների ընթացքում մենք մշակեցինք միասնական մոտեցումներ ներդրումներ ներգրավելու առումով։